Կառավարության վերջին նիստին դուք հայտարարեցիք, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը դեմարկացիայի և դելիմիտացիայի նախապատրաստական փուլի վերաբերյալ հանդես է եկել առաջարկություններով, և այդ առաջարկություններն ընդունելի են Հայաստանի համար։ Սա Ռուսաստանի արդեն 4-րդ նման նախաձեռնությունն է։ Արդյոք դրա բովանդակությունը տարբերվում է 2021-ի մայիսի 12-ից հետո արված 3 նման առաջարկից, և ինչ փուլում է այժմ այդ գործընթացը։ Գիտեք, ընդհանուր առմամբ էլի մենք ինչ ենք շեշտում, որ առաջարկը ընդունելի է Հայաստանի համար, երբ որ մենք ասում ենք առաջարկը ընդունելի է Հայաստանի համար, դա չի նշանակում, որ առաջարկը 100%-ով համապատասխանում է Հայաստանի պատկերացումներին։ Մենք դրանով ուզում ենք ի ցույց դնել, բայց ոչ մեն ձևական, ոչ թե ձևական, այլ իրականում ի ցույց դնել, որ մենք ուզում ենք գնալ լուծումների։ Մենք նախկինում հանդես ենք եկել առաջարկություններով, զորքերի հայելային հետ քաշում։ Ռուսաստանի Դաշնություն դրանից հետո հանդես էր եկել առաջարկներով, որը լիարժեք մեր առաջարկների տրամաբանությանը չէր համապատասխանում, բայց Ռուսաստանի Դաշնությունը փորձ էր արել և փորձ է անում, այսպես Ադրբեջանի և մեր դիրքորոշումներից ինչ-որ մի միջին բան դուրս բերել։ Եվ ես ուզում եմ բարձր գնահատել այս առումով Ռուսաստանի Դաշնության նախագահի անձնական ջանքերը, Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության ջանքերը, արտաքին գործերի նախարարության ջանքերը։ Եվ ես երբ որ ասում եմ, որ ընդունելի, դա չի նշանակում, որ 100%-ով մեր պատկերացումներին համապատասխան։ Որտեւ եթե 100%-ով մեր պատկերացումներին համապատասխան, նշանակում է Ադրբեջանը դրա հետ չի համաձայնվելու։ Մենք պետք է գանք ինչ-որ մի միջին տարբերակի, որ կներեք puzzle-ի սկզբունքով պատկերացումների ձևավորվի։ Եվ գիտեք, ես պատրաստ եմ, ըստ էության այստեղ ոչ մի գաղտնիք չկա, բայց մյուս կողմից դինամիկ process է գնում։ Որտեւ եթե ես հիմա ինչ-որ մի բան հայտարարեմ, որ այս առաջարկել Ռուսաստանի Դաշնությունը, և մենք համաձայն ենք այս տրամաբանության հետ, այդ տրամաբանության մեջ ինչ-որ նախ հրապարակման պահից այդ տրամաբանությունը այլևս գոյություն չի ունենա, քանի դեռ Ադրբեջան ինքն էլ չի հայտարարել, որ ինքը ընդունում է։ Ես նկատի ունեմ, դիվանագիտական աշխատանք կա, որը հրապարակային դարձնելով այդ աշխատանքը արդեն դադարում է գոյություն ունենալից, և պետք է ամեն ինչ սկսել զրոյից։ Բայց նախորդ երեքի բովանդակությունը այս 4-րդից շատ էր տարբերվում, ինչ-որ մի հասարակ։ Գիտեք, ոչ, շատ չի տարբերվում այդտեղ, բայց այստեղ խնդիրը ոչ միայն բովանդակությունն է, օրինակ զորքերի հետ քաշման գաղափար կա, ընդհանուր առմամբ գոյություն ունի, մենք ենք առաջ քաշել գաղափարը, բայց հաջորդ պահին հարց է ծագում, իսկ ինչ սկզբունքով և որ տարածքներում հետ քաշել հայելային եղանակով զորքերը, իսկ ինչ կետի նկատմամբ հայելային եղանակով հետ քաշել զորքերը, իսկ ինչպես ապահովել երաշխիքը, որ այդ հայելային հետ քաշված զորքերը մեկ էլ մթության քողի տակ չեն սկսելու տեղաշարժվել իրենց հին տեղերը կամ նոր դիրքեր զբաղեցնելու։ Այս ամեն ինչը հարցեր են։ Ի վերջո, երբ որ ասում ենք հայելային հետ քաշում, նաև ինչ նկատի ունենք, որ դեմարկացիա և դելիմիտացիա պրոցեսի ընթացքում, ի վերջո մենք ո՞նց ենք պատկերացնում, պետք է շարունակեն հրադադարի ռեժիմի խախտումներ և բախումներ լինեն։ Այդ ամբողջ պրոցեսը ի սկզբանե ձախողված է, եթե այդպիսի բան տեղի ունենա։ Հիմա հնարավոր է Ռուսաստանը մի գաղափար առաջ քաշի, որը մեր առաջադրած խնդիրը, որ դեմարկացիա, դելիմիտացիայի պրոցեսի ընթացքում պետք է բացառել ռազմական սադրանքները, ասենք մենք, երբ որ մենք ասում ենք զորքերի հայելային հետ քաշում, նաև սա նկատի ունենք, շատ հնարավոր է իրենք առաջարկեն մի մեթոդ, որը հենց ձևի առումով այն չի, ինչ որ մենք առաջարկում ենք, բայց բովանդակության առումով ստեղծում է երաշխիք, որ ռազմական բախումներ տեղի չեն ունենա։ Եվ մենք այս ամենի շուրջ աշխատում ենք ամենօրյա գործնականում ռեժիմով, ամենօրյա ռեժիմով։ Եվ այն, ինչ որ ես հիմա ասեմ,
Երկու ժամ հետո կարող է ինքը արդեն ձևափոխված լինի։ Հիմա ես կամ պետք է վերադառնամ, էլի եթերում ասեմ, գիտեք, ինչ կա, այս նրբությունը փոխվել է, կամ պիտի ստացի, որ ես խափեցի հանրությանը։ Սա ամբողջ